ես փորձում եմ հիմա անդրադառնալ այն բոլոր հարցերին, որոնք իմ մտքի մեջ կա, որ շաբաթվա ընթացքում ինձ հարցրել են ու ես չեմ պատասխանել, որպեսզի նայողները միանգամից այդ պատասխանները ստանան։ Մարդիկ փորձում են ապրել քրիստոնեական կյանքով և ուզում են հասկանալ, որն է այդ քրիստոնեական կյանքը։ Երբեմն մեզ թվում է, թե քրիստոնեական կյանքը դա առանձին ինչ-որ ուղղություն է այս աշխարհի մեջ, հա՞։ Մարդը կարող է ապրել բժշկի կյանքով, մարդը կարող է ապրել, չգիտեմ, ինժիների կյանքով, մարդը կարող է ապրել ինչ-որ խոհարարի կյանքով, և մարդը կարող է ապրել քրիստոնյայի կյանքով։ Սա մասնագիտություն է ճագերտներով, բայց դա սխալ է։ Քրիստոնյայի կյանքով ապրել կամ քրիստոնյա վայել ապրել, դա մասնագիտություն չէ, որ որոշակի շրջան մարդը կարող է սովորել, հետո դուրս գալ և իր մասնագիտությունը կիրառել։ Սա մասնագիտություն չէ, սա ապրելաձև է։ Մարդը կարող է լինել բժիշկ, մարդը կարող է լինի խոհարար, մարդը կարող է լինի, չգիտեմ, ուսուցիչ, դասախոս և քրիստոնյա։ Այսինքն քրիստոնյական կյանքը դա այն մեծ ընթացքն է, որի ոտ մեջ որ ենք մենք, որպես տիրոջ սուրբ մկրտությունը ստացած քրիստոնյաներ, և մենք դրսևորում ենք մեր այս երկրում ունեցած մասնագիտությունը այդ ճանապարհի մեջ։ Ուրեմն քրիստոնյա լինել դա մի ուրիշ բան չէ, և ինչի եմ սա ասում։ Շատերը քրիստոնյական կյանքը հասկանում են պատարակից պատարակ, հա՞, կիրակի օրը մտան եկեղեցի, սկսվեց իրենց քրիստոնյական կյանքը, պատարակը ավարտվեց, գնացին եկեղեցուց, վերջացավ իրենց քրիստոնյական կյանքը, կամ ժամերկությունից ժամերկություն, և կամ աղոտքից աղոտք։ Չկա այդպիսի քրիստոնյական կյանք։ Երբ մենք պատկերացնում ենք, որ աղոտքի ժամանակ ենք մենք քրիստոնեությունը զգում, ուրեմն մեզ մոտ ինչ-որ մի բան խախտված է, ճիշտ չի գնում, որովհետև աղոտքից աղոտք չէ, որ մարդը քրիստոնյա պիտի զգա ինքն իրեն։ Քրիստոնեության զգացողությունը ամբողջ օրվա համար է, մարդը աչքը բացեց, քրիստոնյական ապրումի մեջ է, աչքը փակեց, քրիստոնյական ապրումով փակեց։ Սա է իրական տարբերակը, որ մենք պիտի ունենանք։ Այնինչ երբեմն կան մարդիկ, որ այցելում են պատարակին եկեղեցի, տեսնում ես այդ մարդու կերպարը, գեղեցիկ, հրաշալի, խոնարհության մեջ, ամեն ինչ տեղը տեղին, բայց եկեղեցուց դուրս այդ մարդը ինչ-որ բաներ է անում, ասելով, որ դեստիպված եմ անում, որովհետև այս կյանքի մեջ ուրիշ տարբերակ չկա։ Սա ցավոք սրտի նմանվում է Իսուս Քրիստոսի ասած երկու տիրոջը ծառայելու սկզբունքին։ Երկու տիրոջը ծառայելու, որովհետև մենք եթե մտնում ենք եկեղեցի մտածելով, որ մենք ծառայում ենք մեր տիրոջը, Հիսուս Քրիստոսին, եկեղեցուց դուրս սկսում ենք մենք հետևաբար չծառայել Քրիստոսին։ Իսկ չծառայել Քրիստոսին չի նշանակում ազատ լինել, նշանակում է ծառայել մեկ ուրիշ բանի, մեկ ուրիշ բանի։ Չեզոք վիճակ չկա քրիստոնեության մեջ, չեզոք վիճակ չկա։ Մենք եթե մի բան ընդունում ենք, մի ուրիշ բան մերժում ենք ինքնաբերաբար, չկա այն նեյտրալ չեզոք վիճակը միջին, և քրիստոսին եմ հավատում, և բուդային եմ հավատում, օրինակ, չի կարող լինել նման բան։ Եվ քրիստոսին եմ հավատում, բայց աղոտ կանելու փոխարեն մեդիտացիա եմ անում, չի կարող լինել նման բան։ Հասկանում եք, այսինքն մենք չենք կարող երկու հակառակ ուղություններ փորձել բռնել և ղեկավարել ու ուղղել դեպի մեր անձերը։ Ուրեմն այս դեպքում մեր մեջ բախումներ են տեղի ունենալ, և մենք անընդհատ չենք գտնելու այն հիմնական տեսակը քրիստոնյայի, որ մեզ պետք է։ Դրա համար շատ-շատեր ասում են, մենք ամեն ինչ անում ենք, որ ապրենք քրիստոնյական կյանքով, բայց մեզ մոտ չի ստացվում, ոնց անենք, որ դա անենք, չի լինում, չի լինելու, որտեղ ոնց անենք, որ ապրենք քրիստոնյական կյանքը, դա այլևս արդեն ինձ համար սխալ է։ Ոնց որ մարդը գա ասի, ոնց անենք, որ ապրեմ, ոնց անենք, որ ապրեմ, եթե նա ի նկատի ունի նյութական բարիքը, անմիջապես շեշտադրում է, ոնց անեմ, որ ապրեմ հարուստի նման, ոնց անեմ, որ ապրեմ աղքատի նման, ոնց անեմ, որ ապրեմ, չգիտեմ, այսինչ մարդու նման։ հետեաբար մենք փորձում ենք մեր ապրելու ձևը նմանեցնել կամ
ասոցացնել որևէ իրավիճակի հետ կամ անձի հետ։ Քրիստոնյական կյանքի մեջ մենք ուրիշ տարբերակ չունենք, բացի Քրիստոսից։ Հետևաբար, երբ որ մարդը ասում է, ոնց անեմ, որ ապրեմ քրիստոնյական կյանքով, նշանակում է նա դեռ չի տեսել Քրիստոսին։ Եվ ցավոք սրտի պետք է ասեմ, որ միայն այդ մարդու մոտ չէ, այլ նաև ինձ մոտ, յուրաքանչյուր մեկի մոտ կարող է եւ պարբերաբար կամ հաճախակի կամ երբեմն լինի այդ զգացողությունը, որ կարծեք թե մենք քրիստոնյա ենք, բայց մենք փնտրում ենք այդ քրիստոնեության մեջ ապրելու ձևը։ Սա շատ բան է, վտանգավոր է, որովհետև այդ փնտրտուքի մեջ մենք սկսում ենք կասկածների մեջ ընկնել, եւ այդ կասկածանքը մեզ տանում է մոլորության։ Ուրեմն, երբեմն, երբ որ գալիս են ասելով, թե ինչ անենք, որ քրիստոնյա լինենք, Տեր Իսուս Քրիստոս այդ պարագային ունի իր պատասխանը Սուրբ Գրքի մեջ։ Երբ որ մի հարուստ իշխանավոր ասաց, ինչպես անեմ, որ փրկվեմ, ասաց, վաճարիր քո ունեցածը եւ արի իմ հետեւից։ Որովհետև հազար անգամ առիթ եղած ժամանակ ես ասել եմ, որ այդ մարդը ուներ ներքին կախվածություն իր ունեցվածքից։ Եվ Տերը ուղղակիորեն ասաց, թող այդ կախվածությունը, թող այդ բռնված վիճակը քո ունեցվածքի նկատմամբ եւ արի իմ հետեւից։ Ուրեմն, երբ որ մենք սկսում ենք մտածել քրիստոնյական կյանքի մասին, մենք անմիջապես Քրիստոսի այս օրինակը կարող ենք մեր աչքերի առաջ ունենալ, թողնել այն բոլոր կախվածությունները, որ մեզ պահում են եւ չեն թույլ տալիս Քրիստոսի հետևից գնալ։ Հավատացեք, շատ տղաների մոտ կարող է ընկերական միջավայրը լինի այդ կախվածությունը։ Մարդը կա պատարագի, բայց պատարագից հետո դուրս գա, ընկերները զանգահարեն կամ հանդիպեն եւ սկսվի գերուխում կամ ինչ-որ, չգիտեմ, անելիքներ, որոնք որ այդ մարդուն թույլ չեն տալիս, որ իր եկեղեցում ունեցած ապրումը կարողանա կիրառել կյանքում։ Եվ ինքը երբեք չհասկանա, որ դա իր համար կախվածություն է, դա իրեն պահում է հետ Քրիստոսից։ Ինքը ամաչի ընկերներին այդ պահին ասել, որ գիտեք, ես այլևս այդ ինչ բանը չեմ անում, կամ այլևս ժամանակ չունեմ այս ինչ բանին տրամադրել, որքան էլ որ լավ լինի։ Պարտադիր չէ, որ ընկերները պիտի մարդուն տանեն վատ բանի մեջ, բայց եթե նույնիսկ իմանամ, որ ասենք թե իմ, չգիտեմ, մի բարի գործ կատարելու հաշվին ես ուղղակիորեն պիտի գնամ ուտել խմելու իմ ընկերների հետ, ես կսկսեմ կշռել, արդյոք հետաձգել այդ բարի գործ այսօր անհրաժեշտ է ինձ։ Եթե չէ, ես ընկերներիս կասեմ, գիտեք, հասկացեք ինձ, ես հիմա անհետաձգելի անելիք ունեմ, որովհետև սա ինձ համար կարևոր է, իմ ինքնության հարցն է, իմ ներքին ապրումն է ավելացնում։ Եվ այսպես շարունակ, երբեմն պարզ սովորությունները նույնիսկ մեզ կտրում են քրիստոնյական այդ ապրումից, դա կանանց պարագային, դեկուս մի բաժակ սուրճ խմելը ոչ տեղին։ Յուրաքանչյուր մեկս ունենք մեր կյանքի մեջ այդպիսի փոքր և մեծ կախվածություններ, որոնք որ մեզ թույլ չեն տալիս, որ մենք ամբողջական այդ ապրումը կարողանանք վերարտադրել մեր կյանքի մեջ։ Դրա համար երբեմն գալիս ենք եկեղեցի, պատարագին մասնակցում ենք, լցվում ենք այդ էմոցիայով, այդ դրական ապրումով, այդ սիրով, այդ ոգևորությամբ, հա, նույնիսկ երբեմն հուզվում ենք, լացում ենք, բայց երբ դուրս ենք գնում եկեղեցուց, կարծեք թե ոչ մի բան չի եղել մեր կյանքի մեջ։ Երբեմն մարդը իր ապաշխարությունն է դադարում զգալ, եթե նույնիսկ այդ պահին մտել էր եկեղեցի ապաշխարության հոգով։ Ինչու? Որովհետև մենք փորձում ենք հարմարվել մեր հասարակությանը և հարմարացնել քրիստոնեությունը այդ հասարակությանը։ Այնինչ այդպես չէ, այդպես չէ։ Քրիստոնեությունը այնքան ճկուն համակարգ ունի, որ որևիցե մի հասարակություն բերեք, տնեք քրիստոնեության մեջ, այդ հասարակությունը պիտի ընդունի այդ քրիստոնեությունը։ Այնքան խորը և այնքան լայն է քրիստոնեության հնարավորությունը, որ որևից է անց, եթե ցանկություն ունենա իրեն դնելու այդ քրիստոնեության մեջ, ինքը կարիքը պիտի չունենա քրիստոնեությունը ձևափոխելու, այլ կերպ ասած աղավաղելու, ընդհակառակը ինքը կարիքը կունենա սեփական անձ այդ քրիստոնեությանը հարմարեցնելու, որովհետև
Վերջ ի վերջո հասկանալի պիտի լինի, որ քրիստոնեությունը ավելի մեծ կյանք է տալիս իրեն, քան այն կյանքը, որ ինքը ունի։ Ուղղակիորեն յուրաքանչյուր մեկս տարբեր ժամանակներում ենք հասկանում։ Մեկը հասկանում է այսօր, մյուսը հասկանում ենք վաղը, ես հասկանում եմ վաղը չէ մյուսօր, մեկը մի տարի հետո։ Մենք երբեք չենք կարող երաշխավորել, թե նույն սերմը ում մոտ ինչ ծիլ տվեց, ինչ արդյունք տվեց։ Մեկի մոտ 30 է տալու, մյուսի մոտ 60, երրորդի մոտ 90, այսինքն երբեք չպիտի նեղվենք դրանից։ Երբեք մի նեղվեք, որ չեք տեսնում ձեր արդյունքը ամբողջական, որովհետև դուք չգիտեք, թե վերջնական արդյունքին երբ պիտի տեսնեք։ Հետևաբար այս հարցը ինձ համար շատ կարևոր է, քրիստոնյական այդ ապրումը ունենալ կյանքում։ Հարցի մյուս կողմն էլ կա, որ մարդը ուզում է անմեղ կյանքով ապրել, բայց անընդհատ ընկնում է մեղքի մեջ և սկսում է դրանից նեղվել և ավելի խեղճանալ։ Սա էլ վտանգավոր է, որովհետև երբեմն այդ ապրումը բերում է մարդուն հիասթափության, որ ասում է, այլևս ինձ պետք չի քրիստոնեությունը, ես չեմ կարող որևիցե ձևով ապրել, իմ ժամանակը անցել է։ Մարդ կա ասում է, ես այնքան մեղք եմ գործել, որ էլ ինչ քրիստոնեություն, էլ ինչ Քրիստոս, ոչ մի բան ինձ չի օգնել։ Մարդ էլ կա, չգիտես ինչու, 60-70 տարեկան է, երբ որ խոսում ես Քրիստոսի մասին, ասում է, մեր վաղթը անցել է։ Այսինքն, ըստ երևույթին մարդիկ մտածում են, որ սա ուղղակիորեն մի ուսմունք է, մի գիտություն է, որ այդ պահին կարող են վերցնել, կարող են չվերցնել։ Այնինչ քրիստոնեությունը լոգ գիտություն չէ, քրիստոնեությունը միայն ուսմունք չէ, քրիստոնեությունը փիլիսոփայություն չէ, հասկանում եք, քրիստոնեությունը կրոն չէ, քրիստոնեությունը հավատք է, հավատքի եղանակ է, որ մարդուն տանում է դեպի հավիտենություն։ Եվ ես վստահ եմ, որ մի օր Հիսուս Քրիստոս, երբ որ այդ 70 տարեկան մարդուն տեսնի, պետք է ասի, «Քո ժամանակը անցավ»։ Որտեվ դու էիր ասում, որ իմ ժամանակը անցել է։ Ուրեմն, մենք փորձում ենք այս տեսակ սուտ սխալ պատճառաբանություններով մեզ համար արդարացված, սուտ սխալ պատճառաբանություններով փորձում ենք ինչ-որ ձևով մերժել քրիստոնեությունը, որովհետև մենք չենք ճանաչում այն, մենք չենք ճանաչում այն։ Երբ որ սկսում ես ճանաչել, սկսում ես ուսումնասիրել, հասկանում ես, որ այնտեղ մերժելու բան չկա, հակառակ, նա օգնում է, որտեվ նա վերակազմողական աշխատանք է տանում մարդու կյանքի մեջ։ Այդ ճանաչելու համար պետք է յուրաքանչյուր մեկս կարողանանք մեր ունեցած պաշարները ճիշտ գնահատել, մեր ունեցած ինֆորմացիան, տեղեկությունը, մեր ունեցած ապրումը նույնիսկ ճիշտ գնահատել։ Գնաց մարդը եկեղեցի պատարագին, այդ օրը ոգևորություն ապրեց, պիտի այդ պատարագին աղոթի, ասի, Տեր Աստված, այնպես արա, որ այս ոգևորությունը ամբողջ շաբաթ իմ սրտի մեջ լինի, այս միտքը ամբողջ շաբաթ իմ մտքի մեջ լինի, որովհետև պատարագի եկող մարդը չի գալիս, որ մի ինչ-որ փակ շրջան ապրում ունենա և թողնի, նա գալիս է, որ այստեղից ինչ-որ մի բան վերցնի և տանի, որ կիրարի ամբողջ շաբաթվա ընթացքում։ Ուրեմն, եթե այդ ապրումը կա այսօր սրտի մեջ մարդու և մարդը լավ է զգում դրանից, թող լինի այդ ապրումը, բայց պիտի խնդրել, որպեսզի այդ ապրումը շարունակական լինի, ամբողջ շաբաթվա համար լինի, որպեսզի մարդ կարողանա արթուն մնալ, այստեղ է արթուն մնալու գաղտնիքը։ Ուրեմն, եկեղեցի այցելելով քրիստոնյա չենք լինում, եկեղեցի չայցելելով էլ չենք դադարում քրիստոնյա լինելուց, այլ մարդը քրիստոնյա է լինում այն ժամանակ, երբ որ կարողանում է եկեղեցի այցելել և այդ եկեղեցին տանել իր սրտի մեջ, տանել դեպի իր տունը, իր միջավայրը, իր հարազատներին, իր սիրելիներին, այսինքն այդ եկեղեցու շունչը, այդ Սուրբ Հոգու ներկայությունը իր հետ վերցնի և տանի, այդ է քրիստոնյական ապրումը։
Մարդը եկեղեցի չի գալիս եւ ասում է որ ամեն մարդ իր սրտի մեջ պիտի հավատա։ Եթե իր սրտի մեջ հավատա, բավարար է իրեն։ Հա ճիշտ է ասում։ Ամեն մարդ նախ սկսում է իր սրտի մեջ այդ ապրումը։ Բայց ես մի պարզ օրինակ եմ միշտ բերում։ Ասում եմ դիցուկ, ես գիտեմ որ իմ ծնողը կա եւ իմ հայրական տունն է դա։ Արդյոք ես չափ ու սաման եմ դնելու իմ հայրական տուն այցելելու։ Որևիցե մեկ տղա կամ աղջիկ, եթե չափ է դնում, թե ինքը քանի անգամ պիտի այցելի իր հորն ու մորը եւ քանի անգամ պիտի չայցելի, ես կզարմանամ, ներողություն եմ խնդրում։ Որովհետեւ կարող է ես ձեզ հետ խոսեմ, հա հիմա իմ ծնողները ինձ հետ են, դրա մասին չի խոսքը։ Եթե ինձ հետ չլինեին, կարող ես ձեզ հետ խոսեի, վերջացնեի եւ փապակ ունենայի, գնայի իմ ծնողին տեսնեի, հետո գնայի իմ տունը։ Ես քելնիկը գնայի, կարող է պիտի զանգեի, հարցնեի, պատրաստ եք որ ես քեզ ձեզ կամ այցելության, հա։ Կամ որոշեմ ամիսը մեկ անգամ բավարար է ծնողին տեսնելու համար։ Ուրեմն սրանք են ինչ որ ձևով թույլ պատճառաբանությունները, որովհետև եկեղեցին մեր արարչի տունն է, մեր հոր տունն է։ Եվ եթե ես որոշում եմ, թե քանի անգամ պիտի այցելեմ իմ հոր տուն, նշանակում է իմ եւ իմ հոր հարաբերության մեջ ինչ որ մի բան այնպես չէ, ամբողջական չէ։ Եվ ես ավելի շատ պիտի փապակ ունենամ գտնելու այդ հարաբերությունը, ավելի ջերմացման եղանակը, քան թե հաշտվեմ այն գաղափարի հետ, որ չէ, էլի ավելի լավ է ամիսը մեկ։ Կան մարդիկ, որ ասում են, գնում ենք եկեղեցի եւ հոգնում ենք, չենք հասկանում լեզուն, հա, գրաբար է, կամ ցուրտ է, կամ չգիտեմ աղմուկ է, կամ նստելու հնարավորություն չկա, կամ չգիտեմ անհասկանալի եսիմին չկա, լարվածություն կա եւ այլն։ Ես ասում եմ, որ սրանք տրամաբանական եւ իրականությունը երևելի իրականությանը համապատասխանող պատճառաբանություններ են։ Այո, որտեվ եկեղեցի կա, որ ցուրտ է, եկեղեցի կա, որ նստելու տեղ չկա, եկեղեցի կա, որ աղմուկը շատ է, մարդիկ շատ են, չեն կարողանում երբեմն կառավարել իրենց ներկայության այդ զսպվածությունը, եկեղեցի կա, որ կա խստություն ներքին, եկեղեցի կա ազատություն։ Այո, մարդը երբ որ գնում է եկեղեցի, երբեմն պատարակը իր համար անհասկանալի է, որովհետև գրաբար է պատարակը։ Բաներ կարող է տեսնել, որ անհասկանալի է։ Բայց նորից ես վերադառնում եմ այդ իմ շեշտադրմանը։ Արդյոք երբ որ ես 6 տարեկան էի, ամեն ինչ հասկանալի էր իմ հոր տան մեջ ինձ։ Արդյոք միշտ իմ հոր տան մեջ ձմերը տաք է եղել։ Կարող է ցուրտել է եղել, բայց իմ հայրը ինձ ջերմացրել է։ Արդյոք իմ հոր տան մեջ միշտ եղել է գեղեցիկ կահավորում։ Չի կարող նման բան եղածնել։ Կար ժամանակ, որ չկար այդ կահույքը, եւ կար կոտրված մի իշավոտնուկ։ Օրինակ, հասկանում եք, արդյոք միշտ իմ հոր տան մեջ հաշտ ու խաղաղ էի մենք քույր եղբայրներով կամ չգիտեմ որ երեխաներով, զավակներով եւ ընտանիքի մյուս անդամներով։ Ոչ, երբեմն վիճվում էինք իրար հետ, երբեմն հակառակվում էինք, այսինքն միշտ չէ այդ խաղաղությունը, այդ թվացյալ խաղաղությունը։ Եվ հետեւաբար, եթե ես նորից վերադառնամ այն սկզբունքին, որ եկեղեցին դա իմ հոր տունն է, ուրեմն ես կսկսեմ հասկանալ, թե ինչու պիտի միտեղ ցուրտ լինի, միտեղ տաք լինի, միտեղ նստելու հնարավորություն լինի, միտեղ չլինի, հասկանում եք, միտեղ կողքից ավելորդ խոսացող կանայք լինեն, միտեղ չլինեն, միտեղ գրաբար լինի անհասկանալի, միտեղ գրաբար հասկանալի։ Ուրեմն սա էլ այն հարցադրումներին, որ մենք կարող ենք եկեղեցի չգնալ եւ հավատալ Աստծուն, որտեւ եկեղեցում այս է, այն է, այն է, այն է, տերտերների մասին էլ այլևս չեմ խոսում, ներողություն բարձր, հասկանում եք։ Այսինքն մարդը, եթե ցանկություն չունի եկեղեցի գնալու, նա կփորձի գտնել տարբերակ չգնալ։ Երբեմն բողոքում են, դժգոհում են, ասելով որ որևէ եկեղեցում ինչ-որ հաճախակի ենք հանդիպում տխուր առիթների,
դրա համար այլևս չենք կարող գնալ եկեղեցի։ Այնպես չէ, որ միշտ այդպես է։ Այնպես չէ, որ միշտ այդպես է։ Այո, կան տեխնիկական խնդիրներ երեխաների պարագային եւ այլն եւ այլն։ Բայց եթե մարդը սիրում է իր եկեղեցին, մարդը սիրում է այդ եկեղեցին, ինքը կգտնի ժամանակ մտնելու այդ եկեղեցի, այն դեպքում, երբ այնտեղ հանգիստ է եւ չկա որևէ ծիսական, արյուղական իրավիճակ։ Այդպես չէ։ Այդպես չէ։ Եվ մի հարց եմ անդրադառնամ։ Ես ուզում եմ խոսել զսպվածության մասին եկեղեցում։ Սրանք սաղ իմ մտքում են ակնարկների տեսքով էին շարադրված, բայց չգիտես ինչի չեմ անում։ Ուրեմն այդ զսպվածությունը եկեղեցում, ինքը ամենագեղեցիկ երևույթ, որովհետև քանի դեռ մենք աշակերտության մեջ ենք, մենք չենք կարող ուսուցչի պարտականություն վերցնել մեզ վրա։ Իսկ եկեղեցու մեջ յուրաքանչյուր անդամ աշակերտության մեջ է։ Մենք բոլորս աշակերտներն ենք Քրիստոսի։ Ուղղակի այս պարագային կարող է ես լինեմ դասարանի ավագը, ոչ ավել, հասկանում եք։ Եթե մարդը հասկանում է, որ ինքը աշակերտում է Քրիստոսին, նա ավելի զուսպ կպահի իրեն, ավելի ժուշկալ կլինի, ավելի համբերատար կլինի, ավելի խոնար կլինի, որովհետև այս գաղափարն է, որ ծնում է մարդու մեջ այս բոլոր արժեքները. խոնարություն, համբերություն, ժուշկալություն, զսպվածություն, հանդուրժողականություն։ Իսկ քանի որ մենք մտածում ենք, որ եկեղեցու մեջ իրականության մեջ յուրաքանչյուր մեկս մեր խոսքի իրավունքը ունենք, մենք սկսում ենք խախտել այդ անդորը եկեղեցու, որտեվ փորձում ենք ցույց տալ ամեն անգամ, որ մեր խոսքն է կարևոր։ Իսկ դա ամենավատ երևույթն է իմ կարծիքով։ Որքան էլ ես վստահ լինեմ, որ իմ խոսքը ճշմարտություն է, ես կփորձեմ այդ խոսքը դանդաղորեն իմ բերանից հանել, դանդաղորեն, որպեսզի այդ մարդը կարողանա այդ ճշմարտությանը վարժվի, սովորի։ Իսկ եթե ես պիտի դրոշակի նման ուղղակիորեն անընդհատ բարձրաձայնեմ այդ ճշմարտության մասին, այդ ճշմարտությունը կորցնելու է իր արժեքը։ Զսպված, ամպերատար և լուր խոսքը շատ մեծ արժեք ունի։ Կարծում եմ, որ այսպես նաև ընտանիքներում է։ Երբեմն մի հարց է ծագում ընտանիքի մեջ, չէ, մեկը հելնում ասում է, որ ես ասում եմ սենց ա և վերջ, որովհետև մեկը չի կարող հակառակվել, որտեղ տան տղամարդը ասաց, որ այսպես է այս հարցի պատասխանը։ Բայց հետո տեսնում ենք, որ անցնում են օրեր և նորից ընտանիքը վերադառնում է հին եղանակին, այսինքն տան տղամարդու խոսքը չի գործում, չի ազդում։ Ինչու? Որովհետև այդ պահին բոլորը ցանկություն ունեին իրենց ճշմարտությունը առաջ տանելու, և որովհետև տան տղամարդը ավելի ուժով էր, իր ուժականությամբ կարողացավ սաստել, մյուսները զուսպ մնացին այդ պահին, իր խոսքը լսեցին, բայց չդարձավ նրանց սեփականությունը, որովհետև ճշումով տրվեց այդ ճշմարտությունը, ճշումով, պրեսով, այսպես ասած։ Ուրեմն, նույնիսկ ընտանիքներում խոհեմությունը և համբերատարությունը երբեմն հաղթանակող է։ Երբ որ դու այդ քո ճշմարտությունը ոչինչ, այսօր չեմ ասի, բայց այսօր կփորձեմ այսինչ տարբերակով հասկացնել, վաղնել չեմ ասի, երրորդ օրը, չորրորդ օրը այլևս ասելու կարիք չես ունենա, որովհետև դու վարժացրել ես քո ընտանիքի անդամներին այդ ճշմարտությանը, առանց ճշմարտության մասին բարձրաձայնելու։ Սա էլ խոհեմության մի տեսակ է, որ յուրաքանչյուր քրիստոնյա պետք է ունենա։ Սա խորամանկություն չի, սա համբերատար սիրով կարգ ու կանոն մտցնելու այդ ապրումն է։ Կանայք, ինչ եք ամեն անգամ հակառակում ձեր ամուսիններին, եթե նույնիսկ ճիշտ եք, արդար եք, պետք չի բարձրաձայնել, չէ՞ որ նա գլուխն է և գլխին չի կարող մարմինը թելադրել, բայց մարմինը գլխին սնուցում է այդ արյունը, որպեսզի այդ միտքը լավ աշխատի։ Ուրեմն, երբեմն կինը այդ խոհեմության մեջ, որպես քրիստոնյա, կարող է սնուցել այդ արյունը տալ, որպեսզի միտքը ավելի լավ աշխատի։ Ինչպես որ մենք եկեղեցին,
Քրիստոսին ուրախացնելու համար ինչ ենք անում։ Ընդհանրական աղոթքներ ենք անում։ Մենք մարմինն ենք, որովհետև Տերը ուրախանա, մենք պատարակ ենք անում, ցույց տալով մեր ամբողջականությունը։ Որովհետև Տերը ուրախանա, մենք ուխտագնացության ենք գնում, միասնաբար աղոթք բարձրացած ձայնելով։ Այսինքն մենք որպես Տիրոջ մարմին փորձում ենք համախմբված ինչ-որ մի բան անել, որով պիտի Տիրոջ ուրախությունը արտանա։ Այսինքն Տիրոջ կյանքը մեզնով ուրախալի պիտի դառնա, գեղարվեստական ասած։ Այդպես էլ մեր ընտանիքներում, երբեմն ընտանիքի մյուս անդամները կարող են համախմբվել և ուժ տալ, որպեսզի մեկը ուրախանա իրենցով, որովհետև այդ մեկը այդ պահին իրենց կարիքը ունի։ Այսինքն քրիստոնյական կյանքը, սիրելիներ, միայն եկեղեցու մեջ չէ, այստեղի օրինակը մարդը, եթե խելացի մարդ է և աչքը բաց մարդ է, ինքը կարող է այստեղի օրինակը վերցնել և տանել ու սկսել իր տան մեջ տնել և երբեք չտժգոհել, ասելով թե չի լինում, քրիստոնեությունը հասարակության մեջ չի լինում, լավ էլ լինում է, եթե կիրառենք և ճիշտ կիրառենք։ Բայց այս ամեն ինչը ինչու համար եմ ես խոսում, հավատացեք, որևէ արժեք, որևէ համակարգ ընտանիքում կիրառելու համար և կամ կյանքում սեփական անձի մեջ կիրառելու համար պետք չի շատ իմաստուն լինել, ինձ համար գոնե այդպես, պետք չի, չգիտեմ, բազմաթիվ նյութական հնարավորություններ ունենալ, պետք չի ռեսուրսներ ունենալ, հազար ու մեկ, պետք է ամենակարևոր պայմանը, որ մեր Տեր Իսուս Քրիստոսը ուներ և թողեց մեզ, դա սիրո պայմանը, սիրո պայմանը։